Այսօր Armenia TV-ն լուրեր հայերեն լեզվով, լուրեր անգլերեն լեզվով, հարցազրույց ընկեր Գիրո Մանոյանի հետ, հադուկ տեսանյութ ավստրալիո հայ թադի հանձնախումբի դարեգան ճաշկերույթ, Ani Mamayin խոհանոցը. Today on Armenia TV, news in Armenian, news in English, one-on-one with Giro Manoyan, ANC Annual Banquet 2014, Ani Mama's Kitchen. Բարևձեզ, ժամը հասած է լսելու հայկական լուրերը. Ադրբեջանի և Հայաստանի նախագահներու հանդիպումին լուրջ քննարկումներ կգնկալվի։ Յախկի Մինսկի խմբակի համանախագահները Ադրբեջանի և Հայաստանի նախագահներու Փարիզյան հանդիպումին ընթացքին լուրջ քննարկումներ կգնկալեն խաղաղ պայմանագրի հիմնական գետերուն շուրջ։ Յախկի Մինսկի խմբակի համանախագահներուն Ամերիկայի, Ռուսիո և Ֆրանսայի անունով տարածված հաղորդակցության մեջ նշված է, որ համանախագահները Սոչիի և Գալեսի մեջ կայացած նախագահներու հանդիպումներուն ընթացքին նկատած են գոմերու միջև փոխհաստեցության ուղիի մը ստեղծումը, որ կգնա նպաստել բանակցությանս։ Համանախագահները հույս ունին, որ վերջին շփումներեն ետք գողմերը գրնան խաղաղության ինպաստ դրամատրվիլ, եզրագացուցած են համանախակահները։ Գերմանացի նախարարը ձիձերնագապերտ այցելեց։ Գերմանի ու արդակին կործոս նախարար Ֆրանկ Վալթեր Շտայնմայեր կնուխ խոնարեց հայկական ցեղասպանության զոհերու հիշադակին գառուցված ձիձերնագապերտի հուշահամալիրին առջև։ Նախարարին հուշահամալիր ուղեկցած է Հայաստանի արդակին գործոս նախարար Էդվարդ Նալբանդյան։ Հայկական ցեղասպանության թանգարանին հիմնարկի դոնորեն Հայկ Դեմոյան թիմավորեց նախարարը, այնուհետև անոնք ծաղիկներ զերեցին անմար գրագին մոտ մեկ վայրկյան լուրջությամբ հարկելով 1.5 միլիոն զոհերու հիշատակը։ Լեռնային Ղարաբաղի նախագահը Ստեփանագերդի հանրապետական բժշկական կենտրոն այցելեց։ Արցախի հանրապետության նախագահ Փագոս Սահակյան այցելեց Ստեփանագերդի հանրապետական բժշկական կենտրոն։ նախագահը ծանոթացած է նորապած մարդսումի բաժանմունքի ժամանակակից բժշկական սարքերով օժտված դարալուզարանի և ագնապուժական բաժանմունքի պայմաններուն։ Նախագահին ընկերակցեին առողջապահության նախարար Հարություն Քուշկյանը և պաշտոնարար այլ անձեր։ Ռոհանի շրջանի երկիրներուն գոչ կնե միասնապար պայքարելու ահաբեկչության թեմ։ Իրանի նախագահ Հասան Ռոհանի քննադատեց այն իրողությունը, որ գարկմը գոմեր կշարունակեն աջակցել իսլամական բերություն գոչվող ահաբեկչական խմբավորումին հագարակ մագի ապահովության խորհրդի որոշումներուն։ Ռոհանի ասաց, որ Վաշինգտոնի և անոր տաշնագիցներու օթային հարվածներուն շարունակումը երկար ժամկետի վրա գրնա նպաստել, նույն ինքն իսլամական պետության նշելով, որ շրջանի հարցերը իրարու կապված են, իսկ շրջանի երկիրները պետք է համագործակցապար ահաբեկչության թեմ պայքարին։ Սեզի հետեր Ազնիվ Ինգլիզյան, Armenia TV-ն շնորհակալություն։
Բարև ձեզ, հարգելի հերոստատի դողներ։ Գրգին անգամ մեծ հաջիկով ձեզ հետ ենք Արմենիա հերադեսիրեն հարցազրույցներու հայտակրով։ Այսօր ոչ միայն մեր հարցազրույցներու հայտակրի հյուրն է, այլ նաև մեր քաղաքի հյուրն է, քանի օրերի վեր Հոհիտա բյուրոյի և Հայթադի ու քաղաքական հարցերու Հայաստանի գրասենյակի պատասխանատու պարոն Գիրո Մանոյան։ Պարոն Գիրո Մանոյան ավստրալիա գտնվի հրավերով ավստրալիո Հայթադի հանձնախումբին հովանավորելու իրազեկման շաբթվա advocacy week-ի ծերնակները, ինչպես նաև գաղութս ավելի ևս մոդեն իրազեկ դարձնելու և դեղյակ պահելու ընդհանրապես Հայթադի և հայկական հարցի վերաբերյալ նյութերով։ Բարի եկեք, պարոն Մանոյան։ Ինչպե՞ս եք։ Լավ։ Նախ թույլ տվեք, որ ձեր գենսակրական համառոտքի ձեռով ծանոթացնեմ ձեզի մեր հերոստատի դոներուն, որ մեզ հետ կանցնենք մեր զրույցին։ Գիրո Մանոյան ծնած է Լիբանան, անփոքր տարիքում քաղտած է Մոնտրեալ, Կանադա, ավարտած է Մոնտրեալի Կոնկորդիա համալսարանը։ 1980-ական թվականներուն անգվար է Կանադայի Հայթադի անձնախումբի գրասենյակի պատասխանատուի պաշտոնը։ 1989-1999 թվականներուն անգվար է Կանադայի Հորիզոնթերթի նախ փոխխմբագիրի և ապա գլխավոր խմբագիրի պաշտոնները։ 1999-ին կհաստատվի Հայաստան, 2002 թվականին սկսյալ անգվար է Հայ Հեղափոխական Դաշնակցության բյուրոյի և Հայթադի և քաղաքական հարցերու Հայաստանի գրասենյակի պատասխանատուի պաշտոնը։ Ներկայիս Գիրո Մանոյան կհամարվի Հայաստանի Հանրապետության քաղաքական հարցերու մասնակիցներեն մին, ինչպես նաև անանցյալ դարիներուն մոտավորապես այցելած է Սփյուռքի բոլոր այն քաղաքները, ուր գործեն Հայթադի գրասենյակներ, ինչպես և այնտեղը և իր ներկայությամբ, իր դասախոսություններով, իր հրապարակախոսություններով, հրապարակակրություններով, մամլո ասուլիսներով և տարբեր կարոշչական աշխատանքներով փորձած է օգտագործել շրջաներու Հայթադի հանձնախումբերու գործունեության։ Պարոն Մանոյան, այսօր ինչպես հիշեցինք, ասկային բավական հարուստ գործունեությունը արդեն իսկ ձեր գենսակրականքի ձեռը մեզ դեղյակ կբահենանով։ Այսօր ներկա գտնվիք ավստրալիա, քանի օրը Սիդնի, 3/7/21 հոկտեմբերին ավստրալիո Հայթադի հանձնախումբի ներկայացուցիչներուն հետ ներկա եղաք Կամբերայի խորհրդարանին ներս, անգլիացի ընկերային մարդկային իրավունքներու իրավապան Ջեֆրի Ռոբերտսոնի Inconvenient Genocide գրքի շնորհանդեսին։ Նախ, ինչ են ձեր դպավորություններ ու այդ շնորհանդեսեն և ինչպիսի ձևով գնա նվաստել նման գրքի հրադարագումը հայկական հարցի և մեր Հայթադի։ Կարծեմ այս վերջին օրերուն Ջեֆրի Ռոբերտսոնի ավստրալիա այցելությունը գրքի շնորհանդեսի առիթով բավական մեծ օգտակարություն ունեցավ և հավանաբար ավելի քան կարելի էր ենթադրել, որ պիտի ունենա, հաշվի առնելով ոչ միայն գիրքի շնորհանդեսը խորհրդարանի մեջ, բայց նաև շնորհանդեսը National Press Club-ի մեջ, նույն նորեն Կամբերայի մեջ, վերջը իր բազմաթիվ հարցազրույցները և հերադեսիլի կարևոր ծրագիրները, գայանները, ռադիոգայանները, ընդհանուր առմամբ բավական դրական պետք է քննադատել այս եղածը, հատկապես հիմա, այսինքն հայրամյակի ճիշտ ցեմին։ Կարծեմ, որ գիրքը ինքը շատ կարևոր է, այստեղ հիշենք, որ գիրքի պատրաստությունը կատարված է Անգլիայի Հայթադի հանձնախումբի պատվերով, որովհետև ի վերջո Ջեֆրի Ռոբերտսոնը իրավապան է և իրավապաններուն կարելի է պատվեր դար, որպեսի իրենք իրենց իրավական տեսակետը տան, այսինքն նույն բանը չէ, ինչ որ բարձկան, այսպես ասած, պատմապաններ կան Թուրքիո կողմի, ամերիկացի կամ այլ, որոնք Թուրքիո պաշտոնական տեսակետը տալու հարց ունին։ Ջեֆրի Ռոբերտսոնի պաշտոնի գոչելը կամ այդ պարտականությունը հանձնելը նույնը չէ, որովհետև ինքը իրավապան է, իր գործը այդ է, հետո Ջեֆրի Ռոբերտսոնը Ջեֆրի Ռոբերտսոնն է, այսինքն աշխարհահռչակ իրավապան, որուն կարելի չէ քննել և որոնց կարծիքները շատ հարգված են և հաշվի առնելով, որ ինքը նաև ծնունդով ավստրալիացի է, կարծեմ նաև այդ օգնեց, որ այսքան մեծ հետաքրքրություն կայանա իր շուրջ, գիրքին շուրջ, բայց նաև 99-ամյա գրլալը կարծեմ ճիշտ առիթն էր, որ Հայթադի ավստրալիայի հանձնախումբը այս գրքի շնորհանդեսին հաճակցեր, որովհետև իսկապես բավական լավ
սկիզբ դրվեցավ կարելի է ասել հայրամյագից էր նարկել, ուտեղ չեմ խոսին անշուշտ Կամբերայի մեջ տեղ ունեցած մի սպազմատիվ հանդիպումները այստեղ New South Wales խորհրդանի մեջ, մինչ այդ տեղի ունեցած հանդիպումները AYF-ի դղոց մասնակցությամբ, ինչը իսկապես բավական կարևոր աշխատանք է։ Անցյալով նորեն այս շաբթվա իրադարձություններուն 3-5 շաբթի 23 հոկտեմբերին Ստենֆորդի հյուրանոցի ժողովասենյակներին մեջ դեղի ունեցավ նաև panel discussion գլոր սեղանի զրույց, որուն անշուշտ գլխավոր բանախոսը Թուգեյիկ, ցեզ հետ մասնակցեցան ավստրալիո հայտադի հանձնախումբի գրասենյակի գործավար Վաչե Կահրամանյան, հայտադի հանձնախումբի նախկին գրասենյակի գործավար Վարանդ Մգրտիչյան և Armenia Media Inc ընկերակցության տնօրեն Քայլար Միքայելյան։ Արդյոք որոնք էին գլխավոր նյութերը, որոնք խոսվեցան այդ սեղանի շուրջ և ինչպիսին էին ձեր դպավորությունները ներկաներու մասնակցութենեն, ներկաներու պերած ներդրում են այդ զրույցներին։ Նախ ասեմ, որ ես գլխավոր բանախոս չէի, բայց այդպես ստացվեցավ, որ անարդարորեն ճշտված ժամանակ խախտեի, չին համար շնորհակալ եմ հայտադի հանձնախումբի կողմէ այդ ասուլիսը վարող պատասխանատու են, ընկեր Հայկ Կայսերյան են, որ կոնե թույլատրեց։ Նաև ասեմ, որ իսկ ատկե մեկ օր առաջ, ամսվա 22-ն էր ուրեմն, Մելբուրնի Հայկետրոնի մեջ նաև 10-ի 3 կոմիտեի ունեցավ, որ հետաքրքրությունները հիմնականին մեջ նույն են, այսինքն Հայաստանի ներքին քաղաքականություն, Արցախի խնդիր անպայման, Հայաստան-Թուրքիա հարաբերություններ, ցեղասպանություն, հանդուսում, և որոշ չափով նաև մեր, որ չհասցուցինք, որովհետև շատ խոսցանք այլ նյութերու մասին, բայց նախատեսված էր, որ նաև Սուրյո հայության վիճակ, ընդհանրապես միջին արևելքի հայության վիճակ և խնդիրներ։ Պարզ էր, որ երկու բարակայինալ բավական մեծ էր հետաքրքրությունը հանրության կողմէ, հասարակության կողմէ, և այն, որ աչափ երկար նստեցան և հետևեցան և ոմանք նաև հարցում արդյունին մեր լուրնի մեջ, հիմնականին մեջ հասարակություններ հարցում արդյունողը, բավական հետաքրական է, որ նաև ըստ հարցումներուն կարելի է այն դպավորություն արել, որ հասարակությունը տեղեկացված է, բայց որոշ մանրամասնություններ հավանաբար պետք էր, որ նաև լսեր և կուսամ, որ լսեց, կուսամ, որ իրենք կողմաց։ Նախ կան ձեր այցելությունը Ավստրալիա, վերջերս Լոնդոնի մեջ, ձեր Լոնդոն այցելության ընթացքին Լոնդոնի հայտադի հանձնախումբի ներկայացուցիչին հետ այցելած եք Անգլիո դակին գործոց նախարարության Լոնդոնի կենտրոնադեղին և հանդիպում ունեցած եք անոնց պաշտոնադարներուն հետ։ Արդյոք ինչ էր հիմնական նպատակը այդ հանդիպման և ինչպիսի արդյունք տվավ այդ հանդիպումը։ Անգլիան կամ Մեծ Բրիտանիան կամ Միացյալ Թագավորությունը այն կարևոր երկիրներն է, որ ցեղասպանությունը չի ճանաչած։ Բացի այն, որ ցեղասպանությունը չի ճանաչած, նաև շատ մեծ տնտեսական ներդրում ունի Ադրբեջանի մեջ, և ուրեմն Ադրբեջանը այդ հնարավորությունը լայնորեն օգտագործի Անգլիո մեջ հակահայ, հակաղարաբաղ կարողություն դարելու։ Եվ հայտարարի Անգլիայի հանձնախումբի նախաձեռնությամբ տարիներ առաջ արդեն սկսած էր հարաբերություն Անգլիայի արտաքին գործոց նախարարության հետ, որ նաև եկավ ամբողջացնելու Երևանի մեջ արդեն դաշնակցության ներկայացուցիչներուն հետ դեսպանատան ունեցած կապերը, և ուրեմն այս այցելությունը մաս կկազմեր այդ հանդիպումներու շարքին, այսինքն մենք և Երևանի մեջ կունենանք հանդիպումներ անգլիական դեսպանատան հետ բարբերաբար, կամ նույնիսկ դեսպանատան կողմեկը հրավիրվին հանդիպումներու, եթե դուրսեն գան այցելուներ, այսինքն անգլիացի դիվանագետներ, և ուրեմն իրենք էլ հաջող կհամաձայնվին, և որ մեր պատասխանատուն գեներ, օրինակ ասկի առաջ ընկեր Վանովանեսյան, Արմեն Ուստամյանը ևս Անգլիա այցելած ժամանակ հանդիպումներ ունեցած են Անգլիո արտաքին գործոց նախարարության բարձրաստիճան կամ համապատասխան պատասխանատուներու հետ, իրենց հետ արձարձված նյութերը հիմնականին մեջ Արցախի հարց, Թուրքիո հետ հարաբերություններ, որոշ չափով իրենք նաև գետակերգրվին դաշնակցության տեսակետի ինչ է ներքին հարցերու մասին,
Եվ հիմնականին մեջ այս եղած էին նաև նյութերը, կամ ասոնք եղան նաև նյութերը այս վերջին հանդիպումի ժամանակ։ Ինչպիսի զարգացումներ կգրեն ներկայիս Ադրբեջանի և Արցախի իշխանություններում միջև գայացած զինաթաթարի համաձայնագրության ազերիներում գոմե խախտումի դեպքերը և ինչ նպատակներ կհետապնդե Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղի դակնաբալի վիճակի մեջ։ Պետք է արձանագրել, որ այս տարի մայիսին լրացավ այդ զինաթաթարի, իդեպ զինաթաթարը ստորագրած են Ադրբեջան, Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն և Հայաստանի Հանրապետություն, ուրեմն 20-ամյակն էր այդ զինատատարին, այդ զինատատարի 20-ամյակը վերջացավ, բայց շատցան Ադրբեջանի կողմը, ինչպես զինատատարի խախտումներու բարակաները։ Զինատատարի խախտումները Ադրբեջանի կողմը կարծեմ երկու նպատակ կետաբնդեն, մեկ իբրտե փորձել վախցնել հայկական կողմին, որովհետև արդեն իրենք սկսել են զինաթաթար խախտել ոչ միայն Ադրբեջանի հետ, ներողություն Լեռնային Ղարաբաղի հետ Ադրբեջանի սահմանին վրա, այլ նաև Հայաստանի հետ Ադրբեջանի սահմանին վրա, և նման խախտումներ եղան այս տարի առաջին անգամ լալով և Հայաստան, Ադրբեջան, Հայաստանի հյուսիս արևելյան սահման, այսինքն Դավուշի շրջանը, որ ոն հաճախ կլա և դիպուկահարները կամ սնայպեր գաշխատի, Ադրբեջանի կողմը մեր թեմ քաղաքացիական զոհեր ունենանք երբեմն, բայց նաև այս տարի դեր ունեցավ Նախճևանի հետ սահմանին վրա, և ուրեմն այդ պատճառ եղավ կամ առիթ եղավ, որպեսի հայկական ուժերը, ուղղակի Հայաստանի ուժերը, ոչ թե Ղարաբաղի հայկական ուժերը, այլ Ղարաբաղի Հայաստանի Հանրապետության բանակը որոշ առաջ խաղաց կարտանագրե, թեև նոր տարածք, այսպես ասած, չէ վերցված, այդ սարտուղթի վրա ադոնք արդեն Հայաստանի էին, բայց այդտեղ հայկական բանակեն զինվորներ չկային, հիմա կան։ Ադրբեջանը, ուրեմն մեկ կողմը փորձել վախցնել դարձեք հայկական կողմին, որ նաև այսպես կնենք կամ այնպես կնենք, իսկ երկրորդ խախտումները սովորաբար տեղի ունենան, երբ որ միջնորդները տարածաշրջան պիտի այցելեն, այսինքն բանակցության նոր քայլը գա, կամ նախագահները կամ արտաքին գործոստ նախարարները Հայաստանի և Ադրբեջանի պիտի հանդիպին միջնորդներու մասնակցությամբ, նպատակը լալով այն, այսինքն զինատատարի խախտումներով, որ հասկնան միջնորդները, որ Ադրբեջանը դժգոհ է և ուրեմն անհրաժեշտ է որոշ քաղաքականություն փոխել, բայց անշուշտ այս զինատատարի խախտումները վտանգավոր են, որովհետև կգրնան հանգարց վերածվի պատերազմ։ Անձնապես չեմ կարծում, որ Ադրբեջան գուզե, որ պատերազմ լինի, պարզապես որովհետև վստահ չէ, որ կհաղթի, այդ համարալ պատերազմ որպես այդպիսին չսկսի, ճիշտ է, շատ կծախսի զինվելու վրա, բավական պարտ զարգացած զենք զինամթերք ունի, բայց քանի որ այդ բոլորին հակառակը նաև Հայաստան ունի, ուրեմն ինքը վստահ չէ, որ պիտի հաղթի և չսկսի պատերազմ, բայց մյուս կողմեն այս զինատատարի խախտումները, հակահայ հայտարարությունները, ռազմադենչ հայտարարությունները գրնան ստեղծել մթնոլորտ, որ հանգարց, այսպես ասած, ագամա արդեն պատերազմ սկսի, ինչը շատ վտանգավոր է։ Եվ վտանգավոր կլա ոչ թե միայն Հայաստանի և Ադրբեջանի և Ղարաբաղի համար, որովհետև իսկապես կգարձեմ, որ այնքան զենք կա այդտեղ, որ այսինքն ձանր տեսակի սի պարտ զարգացած զենք զինամթերք, որ հետևանքները ահա որ պիտի լան Հայաստանի, Ադրբեջանի, Ղարաբաղի համար, բայց նաև ընդհանրապես կարելի է ասել համաշխարհային քաղաքականության մեջ կգրնա նոր իրավիճակ ստեղծվի, որովհետև շատ հայտնի չէ, որ ովքեր պիտի մտնեն այդ պատերազմի մեջ, հարևանները ինչ որ մտահոգություն պիտի ունենան և այլն, ուրեմն ինչ որ Մինսկի խումբի համանախագահները կփորձեն ունենալ, այն է, որ հնարավորինս պատերազմի հավանականությունը պակսեցնեն, հեռացնեն։ Բանու Մանոյան, ինչ է ձեր գարձիկը Հայաստանի արտաքին գործոց նախարարության նախարար Էդվարդ Նալբանդյանի այցելության մասին Թուրքիա և Թուրքիա Հանրապետության նախագահ Բարոն Ռաջիփ Թայեփ Էրդողանի փոխանցված Հայաստան-Թուրքիա արձանագրությունները վերադանդանացնելու հրավերի մասին? Ուրեմն Էրդողանի որպես նախագահ և թմնակալության առօրեության առիթով Թուրքիա գնաց Հայաստանի Հանրապետության արտաքին գործոց նախարարը, հետը տանելով Հայաստանի Հանրապետության նախագահի նամակը,
Պաշտոնապես ինչ որ հայտարարվեցավ, այն էր, որ այդ նամակը գխոսեր Էրդողանին 2015-ի ապրիլի 24-ին Հայաստան ձերնագաբեր դրավերում։ Բայց նաև դերյակենք, որ այդ նամակի մեջ կա ակնարկ արձանագրություններում, պրոտոկոլներում, Հայաստան-Թուրքիա 2009 թվականին ստորագրված պրոտոկոլներում, գոչնելով, որ լավ գնալ, որ այդ պրոտոկոլները կենթանացնենք։ Բայց հատկանշական է, որ մինչև այսօր թրքական կողմը լրիվ գանդես է այս պաստը, այսինքն նամակ տալու պաստը, հրավերի պաստը միայն գրված է, որ Նալբանդյան նամակ տվավ, որովհետև Նալբանդյանը իսկապես շատ հրավարագային ծերված նամակը տվավ, այսինքն ինքը առանցին հանդիպում չուներ Էրդողանի հետ, այլ իր Էրդողանի երտնագաղության առիթով դեր ունեցած մեկ ընդունելության ժամանակ, ուր ահագին մասնակիցներ եղած են, ուրեմն Նալբանդյանը նամակ հանած անցամբ հանձնած է Էրդողանին, Էրդողանը բացեր է, նամակը հայերեն գրված է, որտեղ Հայաստանի պետական լեզուն հայերեն է, բայց եթե անգլերենը գծված է, ուրեմն ինքը մի քանի երկվարյան հայերեն նամակին նայեր, մինչև որ նախարարը ասել է, որ գիտեք անգլերենը յեդևն է, եթե կուզեք քո իրական կարդալ, ադա դարձուսեր նայեր է, բայց ոչ մեկ հագաստեցություն, և մինչև հիմա հրապարակավար իրենք ոչ մեկ արձագանք տված են, այս կարծեմ, որ իրենց գողմի քաղաքականություն է, որովհետև քիչ մի իրենք չէ բարածեմ, որ ինչս են։ Բայց չի բացարվիր, որ հանգարց Էրդողանը որոշե ինչ որ իր կողմը քայլ առնել և ինչ որ ձևով ելել է և կա ձեռնագրել, բայց ոչ անպայման ցեղասպանությունը ճանչնալու իմաստով և նպատակով։ Պատրաստ անհրաժեշտ է, որ պատրաստենք։ Մենք օրին ասենք, որ ողջունելի չէ Նալբանդյանի փոխանցած նամակի այդ բաժինը, որ գխոսի արձանագրություններու մասին, պրոտոկոլներու մասին, որովհետև ճիշտ չէ, որ այդ պրոտոկոլները վերագենտանացվին, և ուրեմն պետք է, որ այդ պրոտոկոլներուն դագեն ընդհակառակը, մենք միշտ պահանջենք, շարունակենք պահանջել, որ մենք ցելու տաշնակցությունը Հայաստանի ուստրակությունները հետ կանչեն։ Այլապես կարելի է ինչ-որտեղ հասկանալի համարել, այսինքն եթե չլար պրոտոկոլներու ակնարկը, հասկանալի համարել, որ գնաց Հայաստանի արդեն գործոս նախարարը պարզապես այդ ցուցական, այսպես ասած, կամ ցուցադրական քայլը առնելու, որովհետև հարաբերություն չկա և շատ իմաստ չուներ այլապես երթալը, բայց եթե այդ նամակը վիտար և ադոր մասին պիտի խոսեր աշխարհը, եթե այդքանով բավարարվեինք, այդքան քեզ չէր լար, բայց ողջունելի չէր, երբ որ արդեն նամակի մեջ կար նաև ակնարկ պրոտոկոլը։ 2014 տարի շրջանի սկսնավորության Ֆրանսուա Հոլանդը այցելած է Հայաստան և հանդիպումներ ունեցած է Հայաստանի Հանրապետության նախագահ բարոն Սերժ Սարգսյանի հետ։ Արդյոք այդ հանդիպումներու ընթացքին որոնք եղած էին գլխավոր հարցերը, որոնք արձարձվեցան իրենց միջև, արդյոք հայտադի հանձնախումբը իր ներկայացուցիչը ուներ այդ հանդիպումներուն և այդ հանդիպումը որքանով իր արդյունքը տվավ։ Ուրեմն Ֆրանսուա Հոլանդի, Ֆրանսայի նախագահ Ֆրանսուա Հոլանդի Հայաստան այցելությունը ցեղով տարածաշրջանային այցելություն էր, որովհետև նաև ինքը մինչ այդ գնաց Բաքու, և այդ այցելության հետով ինքը մի քանի բան ասավ և Հայաստանի մեջ, և Բաքուի մեջ, Բաքուի մեջ էլ ուրեմն հրավեր փոխանցեց Ադրբեջանի նախագահին, Հայաստանի մեջ էլ հրավեր փոխանցեց նախագահին, որ Ղարաբաղի հարցով ինքը հանդիպում կազմակերպի։ Դժգոհ էր Ալիևը այս հրավերեն, ադրամարալ իրենք շատ ուշադրություն պատասխանը, նույնիսկ հրապարակավ անամոթաբար արտաքին գործոց նախարարը Ադրբեջանի, ասա, որ մենք դեր մանրամասություններ կսպասենք, որովհետև ըստ երևույթին Հոլանդի այդ հրավերին հետ կան նաև ինչ-որ առաջարկներ, մենք դեռ չենք բնականաբար որ այդ առաջարկները ինչ են, բայց թե ինչի մասին պիտի խոսենք, այս հարցի մասին Ադրբեջանի արտաքին գործոց նախարարը ասի հրապարակավ, նույնիսկ որ դեղյակ չենք, մինչ այդ պարզել, որ գրավոր դրված է, ուրեմն դեղյակ չլարու հարցի կա, պարզապես դժգոհ է։ Հայաստանի մեջ խոսված հարցերը մեկը, կարևոր հարցը, հարցերը մեկը, այն էր, որ Ֆրանսուա Հոլանդը հայտարարեց, որ ինքը կալ տարի ապրիլի 24-ին պիտի գա մասնակցի ձերնագաբերդի մեջ հայ ցեղասպանության, հայ արամիագի ոգեգոչում։
այս կարևոր հայտարարություններ։ Երկրորդը կարևոր հարցը, որ մասին խոսվեցավ, Հայաստան Եվրոմիություն հարաբերությունների մասին։ Հայաստան Եվրոմիություն հարաբերությունները պետք է ասել, որ բավական սարած էին, կարելի ասել, անցյալ տարվա սեպտեմբեր 3-ին Հայաստանի նախագահի այն հայտարարություններն ետք, որ Հայաստանը կուզե մաս կազմել Եվրասիական տնտեսական միության, ուրեմն համաձայնագիր մինչ այդ պետք է ստորագրվեր Եվրոմիության հետ, Եվրոմիությունը հրաժարեցավ այդ արձանագրության ստորագրությանը։ Ուրեմն այդ համաձայնությունը իր մեջ ուներ երկու բաժին, մեկը քաղաքական, մեկը տնտեսական։ Տնտեսականը կրնալով հասկանալի է, որ հրաժարել, քանի որ եթե Հայաստանը որոշեր է տնտեսական մեկ ուրիշ ճամբարի մաս կազմել, Եվրոմիությանը չգրնա ավելի ազատ արևտուր և այլ ստորագրել, բայց քաղաքականը չստորագրելու պատճառ չկար, բացի այն, որ կարծեք ներվեցան եվրոպացիները, որ Հայաստանը անգարձ որոշեց Եվրասիական տնտեսական միության մաս կազմել։ Ինչ որ կարևոր հայտարարություններ նախագահ Օլանդի կողմէ, այն էր, որ ինքը բնդեց, որ ինքը պիտի աջակցի, որպեսզի Եվրոմիությունը անպայման նոր բանակցություններ սկսի Հայաստանի հետ, քաղաքական գործակցության խորացման տեսակետը, և պետք է ասել, որ արդեն վերջերս այդ մասին հայտարարվեցավ Եվրոմիության կողմէ, որ իրենք պատրաստ են նոր բանակցություններ, և շուտով, որ կփոխվի ղեկավարությունը Եվրոպական հանձնաժողովի, այսինքն այսպես ասած Եվրամիության ղեկավարության, կառավարությունը կփոխվի, արդեն նոր բանակցությունները ըստ երևույթին պիտի սկսի։ Անշուշտ նաև կարևոր է Հայաստան-Ֆրանսիա հարաբերությունները ընդհանրապես, ճիշտ է, որ երկու նախագահները հանդիպեցան Երևանի մեջ, բայց պետք է ասել, որ անոնք նաև հանդիպեցան սեպտեմբերին Ուելզի մեջ, Անգլիայի և ՆԱՏՕ-ի ժողովը կար, ՆԱՏՕ-ի ժողովի զուգահեռ։ Հայտադի հանձնախումբ են կամ դաշնակցությունեն նախագահի պատվիրակության մեջ կար, այսինքն Ֆրանսիայի նախագահի պատվիրակության մեջ կար, բայց շատ թշվախտ է, որ հայկական կողմեն ովևէ միջոցառումի դաշնակցության ներկայացուցիչները չէին հրավիրված, հակառակ որ 7 տարի առաջ Ֆրանսուա Օլանդը, երբ որ դակավին նախագահ չէր, բայց միշտ գար հույսը, որ որ նախագահ պիտի լինի, ինքը Ֆրանսիայի ներվարական ուսուցչության ղեկավարն էր, ուրեմն դաշնակցության հրավերով եկած էր Հայաստան, այցելած էր դաշնակցության բյուրոյի կետրոն և երկու օր վաճապ ժամանակ անցած էին միասին։ Բանի Ուելզի մեջ տեղի ունեցած Սաքսյան Հոլանդ հանդիպումի ճիշտ օրերուն Ֆրանսիայեն նոր խորհրդանական շատ բարձրաստիճան պատվիրակությունում այցելեց Հայաստան, հասյալ դաշնակցության Ֆրանսիայի Կետրոնական Կոմիտեի կազմակերպությամբ կամ Արևմտյան Եվրոպայի Կետրոնական Կոմիտեի կազմակերպությամբ, ուր հիմնականի մեջ ընկերվարական ուսակցության երեսփոխաններ էին, և այդտեղ ևս խոսվեցավ, անոնք այցելեցին դաշնակցության կենտրոն, հարաբերություններ եղան, և բոլոր իրենց այցելություններում, հանդիպումներում ժամանակ նախագահ, վարչապետ, խորհրդային նախագահ և այլն ներկայինք նաև մենք, այսինքն և բյուրոյի ներկայացուցիչներ, դաշնակցության Հայաստանի կերակուրմամբի ներկայացուցիչներ, Հայտադեն և այլն, բայց նաև իրենց պատվիրակության մեջ կային դաշնակցության Ֆրանսիայի մեր կառույցին ներկայացուցիչներ։ Իսկապես կարևոր էր շատ այդ հանդիպումներու ժամանակ տեսնել, որ մեկտեղ օրինակի համար, կարծեմ մեր նախագահն էր, սա որ շատ բարեկամական է մեր հարաբերությունները, ու իսկապես այդպես է, ֆրանսացիներուն պատասխանելու ոչ միայն բարեկամական, իսկապես եղբայրական է, և հետաքրական որ այդպես է, այսինքն անձնապես դպավորությունս այն է, որ Հայաստանի իշխանությունները շատ ավելի հանգիստ կսկան Ֆրանսիայի քաղաքական ներկայացուցիչներուն հետ հարաբերվելու ատեն, քան ուրիշ շատ պետություններու, ես պիտի համարձակիմ ասելու նաև, թե հեչ մեկուն ներկա չեմ եղած, նույնիսկ Ռուսաստանի։ Այսինքն այն չեմ վերաբերմունքը, որ կա Ֆրանսիայի տարբեր քաղաքական ուժերում, բայց նաև այսօրվա մեծամասնության կողմէ, նախկային կողմէ, նա անցյալի նաև էր, այնպես չի, որ ասեմ միայն ընկերվարականները այդ կերպ պահված կունին, այլ նաև ընդհանրապես ֆրանսացիները, իսկապես շատ հարազատ է դրական։ Իրականությունը նաև այն է, որ վաղյամ եթե Օրնեկյանը դուրս հանենք պատկերեն, այսինքն Արժանտինա հայ գործարար, որ նաև մեծ ներդրումներ ունի Հայաստան, մենք անոր եթե դուրս հանենք, Ռուսաստանի
Ռուսաստանեն հետո ամենամեծ ներդրում կատարած պետությունը Հայաստանի մեջ Ֆրանսիան է։ Հայրությունը ավելի ֆրանսական ընկերություններ կան, որոնք Հայաստանի մեջ գործին։ Բավարար չէ, անիմաստով որ դեր կա եւ հետաքրքրական էր, որ այդ վերջին այցելության ժամանակ հոսակցություններ եղան նաեւ որ Հայաստանի անդամակցությունը Եվրասիական տնտեսական միության իրականության մեջ նոր կարելություններ կստեղծի, որ արևմուտքը, ինչու՞ չէ առանցին Ֆրանսան, նոր ներդրումներ ունեն Հայաստանի մեջ, որպես շուկա նկատի ունենալու ոչ միայն 3 միլիոն Հայաստանի բնակչություն, այլ մոտավորապես 200 միլիոն ամբողջ Եվրասիական տնտեսական միության բնակչությունը եւ Հայաստանեն Հայաստանի մեջ արդատրված Հայաստանեն երթանի եւ ծախվի այդ միջնակիներում։
ճանաչում են անթին անցնենք եւ հադություն բանչենք այս ձեր բարերով նախատասությունն է եւ գրված է որոշ ոթվացնելու որպես վերնակիր արդյոք կարելի քաղաքական քաղաքական բարունակությունը դալ այս նախատասության եւ կամ ավելի եւս ընդլայնել անոր իմաստը մեր հերոստատիոներում նախասեմ որ ես որպես Աշնանության բյուրոյի հայտադիկրասնեակի պարասխանդու հաջախ իմ անձնական տեսակետից չէ որ գտամ, հաճին չէ որ ես համացան չեմ, բայց այդ ասվածը, այսինքն իմ գազիկս չէ, այդ Աշնանության տեսակետն է, որ արդեն մոտ 8-9 տարի առաջ Աշնանության տարան ժողովը որոշեց, որ անհրաժեշտ է արդեն խոսիլ հատուցման մասին և ոչ միայն ցեղասպանության ճանաչման, որովհետև արդեն գար բավական ճանաչում, այսպես չի նշանակել, որ հիմա ճանաչման գործընթացը չի շարունակվի, բայց նաև պետք է որ եւ մենք մեզի նախ, այսինքն հայերս մենք մեզի հայ ժողովուրդը ինքնին, երկրորդ Թուրքիո եւ Թուրքիո ժողովրդին եւ երրորդ աշխարհին հասկցնենք, հասկանանք, որ ցեղասպանության ճանաչումը սելով բամուճի վեր ճանաչ, լավագույն բարակային կսկսի եւ ուրեմն կսկսի, որովհետեւ եթե նպատակը ի վերջո արդարություն հաստատելն է, ուրեմն ճանաչումով չի վերջանալ, ճանաչումը միայն սկսի։ Եվ այդ նպատակով պետք է ասել, որ Դաշնակցության բյուրոն 2007 թվականին, արդեն թվականի վերջավորության նշանակեց կամ ավելի ճիշտ թիմեց խումբը մասնակիցներու հայ եւ օտար, որպեսի պատրաստեն թե հատուցում սերով ինչ կգրնանք մենք հասկանալ եւ միջազգային օրենքի տեսակետեն եւ ընդհանրապես քաղաքական նախընտրածներու տեսակետեն եւ արդարության հասկացողությամբ որ ինչ կնշանակի հատուցում եւ ուրեմն այդ խումբը 2010-ին հրադարագեց նախնական մեկ իր տեսակետ այդ տեսակետի հիման վրա եղան դիտողություններ տարբեր մասնակիցներու կողմէ եւ հիմա արդեն հրապարակվեցավ այդ խումբի ամբողջական զեկույցը արդար հատուցում, արդարացի հատուցում ընդհանուր վերնակրով հայերենը just reparations, just resolution ընդհանուր վերնակրով անգլերենով։ Մոտեցում է դեպյալն է, որ նպատակը հայ ժողովրդին, որ զողն էր, արդարություն լար հայ ժողովրդի նկատմամբ և նպատակը հստակինենք կսեն, այսինքն պետք է լա այսպես ասած հաշտեցում, եթե արդարության հաստատումը հաշտեցումին կնպաստե լավ, իսկ արդարության հաստատումը եթե հաշտեցման ուղղությամբ կար չանե, ոչինչ, ապակային կարելի է նաև հաշտեցումի մասին մտածել, բայց հարցը կարևոր, որ մենք իսկապես պետք է որ այս մտահանչենք երբեք, այն է որ չենք կրնար մենք ընդունիլ, որ ցեղասպանության հետևանքները, արդյունքը այդպես պիտի վերջանա եւ ուրեմն մենք պիտի մնանք հայրենազրկված կամ հայրենիքի մեջ մեծ մասը կրաված, Թուրքիան պիտի շարունակի օգտվել այդ ամբողջեն եւ մենք էլ այդ բոլորի պատճառով Հայաստանի այսօրվա հանրապետությունը պիտի շարունակի մնալ տկար։ Հայաստանի այսօրվա հանրապետության մեջ շատ խնդիրներ կան, որոնք արդարության հաստատումով, այսինքն ցեղասպանության խնդրով արդարության հաստատումով պիտի չլուծվին, ճիշտ է դա, բայց նաև արդարության հաստատումով, այսինքն եթե տարածքներ վերադարձվին, հատուցում կատարվի եւ այլն Հայաստանի եւ հայության, բարձրավոր Հայաստանի Հանրապետությունը շատ ավելի հնարավորություններ պիտի ունենա ավելի կենսունակ դառնալու։ Ուրեմն այդ ուսումնասիրությունը հրապարակի վրա է, այդ ուսումնասիրությունը անպայման չի ներկայացնել Դաշնակցության տեսակետը, հիմնականքի ձերմեջքի ներկայացնել, բայց նաև իրենք որոշ մոտեցումներ առաջարկած են, որ Դաշնակցությունը դագավին պետք է որ ուսումնասիրե եւ իր տեսակետը տա, բայց նպատակը ամեն բարակայի այն է, որ այդ տղտածրարը դառնա քննարկումի նյութ ամբողջ հայության կողմէ, որպեսզի ի վերջո մենք կարողանանք հասկանալ, որ ինչ կնշանակի Թուրքիային հատուցում բանջին։ Մենք այս հարցով Դաշնակցությունը, այս հարցով այս հարցը արձարծած է նաև Պետական Հանձնաժողովի մեջ, Պետական Հանձնաժողովի առաջին 3 ժողովներուն, առաջին 3 նիստերուն եւ կարծեք արդեն ձևավորված է ընդհանուր մեկ համախոհություն, որ մենք պետք է որ ճանաչում ենք անցնենք արդեն հատուցում, օրինակ այդ ուղությամբ 2 տարի առաջ ամենայն ներողություն մեծ դանդաղ գիլիգյո
կաթողիկոս Արամ Արաչինի կազմակերպությամբ Անտելյասի մեջ տեղի ունեցավ իսկապես բավական բարձր մակարդակի դաժողով օտար իրավակետներու մասնակցությամբ անցյալ տարի Հայաստանի մեջ գայացավ հայ իրավապաններու միջազգային ֆորումը, որ նաև որոշեց կազմել հանձնաժողով, որպեսզի այս հարցերով զբաղվի, եւ արդեն այդ հանձնաժողով այդ ժամանակավոր հանձնաժողովը կզեկուցի պետական հանձնաժողովին, պետական հանձնաժողովն ալ հունվարին պետք է որ հրճակագիր որդեքրե, որում մեջ կուսանք, որ կոնե հստակ որոշ կետեր կտրվին, ոչ թե ամեն հարցի պատասխան կլա, բայց ընդհանուր առմամբ ցույց կտրվի, թե հայ ժողովուրդը կոնե շատ ընդհանուր գծերում են առայժմ, հատուցում ուզելով ինչ կպահանջի։ Մեզի համար, տաշնակցության համար, այդ տաշնակցության այդ անսնախումբերն համար հայրամիակի գլխավոր նպատակը սա է, այսինքն մենք մեզի սկսինք հստակեցնել կամ հստակեցնենք և աշխարհին ալ բացատրենք, որ ցեղասպանության ճանաչում ասելով հարցը չի վերջանալ, այլ կա նաև հատուցման խնդիր։ Հիմա անշուշտ ասիկա որ երկրի մեջ ինչ ձևով գիշեշտենք, պետք է որ տվյալ երկրի պայմաններին մեկնածլա, եթե շատ հատուցման մասին խոսիլը պիտի դժվարացնե ճանաչումը այդ երկրին գովը, կարնալավոր կիշմը տանտաղի այդ երկրի մեջ հատուցման հարցի մասին խոսիլը, բայց եթե արդեն երկիր մը ճանչծած է, ուրեմն շատ ավելի հանգիստ կարելի է հատուցումի մասին խոսիլ։ Պետք է ասել, որ հարամյակի արիտով այս ուրեմն տաշնակցության կամ հայտատյան ստախոբերու գլխավոր ծրակիրն է, որտեղ այլապես բոլոր շրջաններում մեջ և արդեն ըստի կենտրոնական մակարդակի վրա հայտատի անսնախումբերը դաշնակցությունը կմասնակցին տվյալ հայրամյակի հանձնաժողովներում մեջ, ուրեմն առանցին մասնավոր ծրագիրներ չունինք, բայց մեկ երկու որոշ ծրագիրներ կա, որ շուտով կսկսին հրապարակվել անոնց մասին և հանրությունը տեղյակ կլա, բաներ, որ ասենք թե ամեն տեղ նույն ձևով ըլլա, նույն նման աշխատանք, բայց այդոնք այդ մասին արդեն ժամանակ ու կհայտարարի։ Բարոն Մանոյան, դեռյակ ենք, որ սփյուռքի մեջ համազգային ջեվարաններ են ներս և կամ այլ դպրոցներ են ներս, հայտարարել է դասավանդվի որոշ դպրոցներ են ներս, որպես առարկա, որպես տասամիտ, արդյոք նույնն է բարական հայրենիք են ներս։ Ուրեմն հատկապես ես կոնե դեռյակ եմ Արևմտյան Ամերիկայի ազգային վարժաններում մեջ դասավանդված հայտարարի առարկան, հայտարարի նյութը Ռուբինա Պիրումյանի հեղինակությամբ, պետք է ասել, որ այդ քիրքը կամ այդ քիրքերը, երբ որ Լևոն Մկրտչյան, այսօր Դաշնակցության բյուրոյի անդամ Լևոն Մկրտչյանը կրթության նախարար էր Հայաստան, ուրեմն հեղինակին հետ գործակցաբար, այդ քիրքերը պատշաճվեցան Հայաստանի կրթական ծրագրին և որոշ դպրոցներում մեջ դասավանդվեցին։ Բոլոր դպրոցներում մեջ դասավանդվեցին, ով որ ուզի գնա դասավանդել, բայց որոշ դպրոցներում մեջ, որ ավելի շատ են հայագիտական նյութեր այսպես ասած, նաև այդ կդասավանդվի և անշուշտ կարևոր է, որ այդպես լա, որովհետև շատ բան նաև դպրոցներ են գաղված է, որ դպրոցներում մեջ երեխաները ինչ կսորվին և այլն, որովհետև պետք էր պատշաճեցվեր նաև Հայաստանի ույս դասակիրքերուն և այլն, որովհետև նաև Հայաստանի մեջ պարզվել հայագիտական նյութերը ու մակարդակը ընդհանուր առմամբ ավելի բարձր է, քան սփյուռքի մեր դպրոցներում, ուրեմն պետք էր, որ այնպես չլա, որ գրկնությունը լա, որ ինչ կսորվին և այլն, բայց այդ ընդհանուր մոտեցումը կա, բայց նաև ես մասնավոր հիշեցի, որ Լևոն Մկրտչյանի նախարար եղած ժամանակն էր, եւ որ արդեն Լևոն Մկրտչյանը չէ նախարար, հիմա մարդիկ ավելի զգուշ են, որ օրինակ տարածեն ա դիտ, թե ոչ պահեն որոշ դպրոցներում մեջ, բայց պետք է ասել, որ ընդհանուր առմամբ դեպի այդ ուղղության գրթություն, այսինքն ազգային գրթությունը քաղաքական գիտակցված գրթության իմաստով կա, բայց բավարար չէ, այսինքն դագավին կան դասակիրքեր, որում մեջ սովետական ժամանակ ինչպես էին որոշ քննադատականներ, այդ նույն քննադատականները որ կպահվի, հատորամար անհրաժեշտ է, որ փոխվի և ասի, որ արդեն սկսած է այդ գործընթացը։ Եսրափակելով մեր զրույցը, Բարոն Մանոյան, արդյոք կուզեի առիթը դարձեզի, որ եթե ոյ մեկ սելիկ ավելցնելի քուլիկ ձեր դպավորությունները մեր քաղուտ են։ Դպավորությունները քաղուտ են, հավանաբար 5 օրը, մինչև հիմա 5 օր է, որ խոսեմ, բավարար չէ, բայց առաջին գոնե դպավորությունը հետևյալն է, որ
շատ ավելին է փաստորեն գաղութի եւ կարողականությունը եւ կատարած աշխատանքը, քան ինչ հաջող կլսենք, կամ հաջող կլսեինք։ Օդորամարան իրականության մեջ շատ կարևոր է ձեր ոչ միայն անպայման այս ծրագիրը, այս ծրագիրն էլ, բայց ընդհանրապես Armenia Media-ի կազմակերպումը, ճիշտ է, որ Armenia TV-ը կար, բայց այս ձևով կարծեմ, որ ավելի հաջող կոնե արդեն գլսվի դուրսը, որ այստեղ ինչ աշխատանք կկատարվի, մար ճիշտ է, որ ձեր նպատակը նախ ձեր քաղաքի տեղակայելը, քաղաքի անդամները, բայց ընդացքին մենք հաղորդենք այս դուրսը։ Եվ իսկապես դպավորիչ է, որ շատ մեծ աշխատանք կկատարվի եւ Armenia Media-ի կողմեն, եւ ես պիտի հայտադի հանցնախումբին եւ հանցնախումբի կրասնյակին կողմեն։ Վերջին 5-6 տարիներուն իսկապես Ավստրալիայի հայտադի հանցնախումբի աշխատանքները ավստրալիան դրին հայտադի կարդեսին վրա։ Մինչ այդ, եթե նույնիսկ որոշ աշխատանք կար, այս ծավալի, այս մակարդակի չի կար, եւ կարծեմ, որ հասած է բահմը, որ հանգրվանիմը, որ պետք է որ քիչ միևս նորթապ դրվի, որպեսզի հաջորդ հանգրվանին անցնենք, որովհետեւ այնպիսի վիճակի մեջ ենք, որ այսօր նույնիսկ դեղկայլը յետկայլը, քանի որ թիմացնից ունինք այնպիսի ուժեր, Ադրբեջան, Թուրքիա եւ այլն, որոնք անընդհատ կգազմագերվին։ Ես այսօր հանդիպեցա նահանգային մեկ պատգամավորի հետ, որը ասավոր 2 ճորեքշաբթի առաջ Ադրբեջանի դեսպանը եկած էր եւ New South Wales խորհրդանի մեջ որպես նախագահի հյուր ներկա եղած էր։ Ասի նյութկար իրեն հետաքրով, ասավ, չէ, պարզապես իրենք շատ ակտիվ աշխատանք կտանին, եւ քանի որ New South Wales-ի խորհրդան Արցախի մասին բանացել, որ տեղած է ցեղասպանի մասին բանացել, որ տեղած է, ուրեմն անհրաժեշտ սկացվեցավ իրենց աշխատանքի պատճառով, որ նաեւ իրենց դերում, ուրեմն հանգրվանի մը արջև են հայտատի աշխատանքները հատկապես Ավստրալիայի մեջ, ես կսեի նաև ընդհանրապես աշխարհի մեջ, որ դեղկայլը նույնիսկ յետկայլ է այլևս։ Ուրեմն պետք է թափ տալ, որ ավելի առաջ երթա, եւ կարևոր հանգամանքները մեկը Ավստրալիայի մեջ հայտատի աշխատանքներու կրասնյակի գոյությունն է, որովհետեւ 1944-ին Նյու Յորքի մեջ առաջին անգամ հիմնված է հայտատի հանցնախումբ, որ ունեցած է կրասնյակ։ Եվ այդ Նյու Յորքի մեջ հիմնված էր, որովհետև նաև Նյու Յորքի մեջ պիտի լար նոր ձևավորվող միավորված ազգերու կազմակերպության ՄԱԳ-ի նստատեղին, և պետք էր, որ պահանջները ներկայացվին։ Անշուշտ գրասենյակ ունենալը չի նշանակել, որ կամավոր աշխատանք մեջ ունենալ։ Ընդհակառակը մեր գրասենյակներու ուժը կամավոր աշխատանքն է, պարզապես գրասենյակներու գոյությունը որոշ չափով կհեշտացնե աշխատանքը եւ ավելի թափ կուտա։ Այսինքն միայն կամավոր աշխատանքը, եթե օրինակի համար 5 պիտի արդյունք բերեր, գրասենյակի գոյությունը այդ նույն կամավոր աշխատանքի հետ զուգահեռ 5-ը հաստատ 25-ի կվերածի, ուրեմն ավելի դիպլոմատիկ են ավելի, ուրեմն անհրաժեշտ է, որ նաեւ այդ ուղղությամբ թափ դրվի։ Շատ շնորհակալ ենք ընկեր Մանոյան, բարո Մանոյան, ձեր ներկայության, ձեր այս հարցազրույցի մասնակցության, իսկապես շահեկան էր, և հույսով ենք, որ մեր ռեստատի դողները այսօր բավական բան լսեցին և սորվեցան։ Ձեզ հաջողություն կմաղթենք ձեր ապագա ծրագրերում մեջ, տակավին կտեսնվենք Գիրագյոր հայտադի դարեկան ճաշկերույթին, որ նաև վստահ ենք, որ ձեր խոսքը պիտի ունենաք այդ օրը։ Եվ Անգլիա, ձեզ բարի ճանապարհ կմաղթենք, նորանոր հաջողություններ և հարադեր բերելք ձեր և հայտադի աշխատանքներին։ Այսպիսով, հարգելի հերոստատի դողներ, հասած ենք մեր հարցազրույցներու հայտակրի ավարտին։ Այսօր հարցազրույցներու հայտակրի մեր հյուրն էր Հոհիլթա Բիրոյի և հայտադի և քաղաքական հարցերու Հայաստանի գրասենյակի դնորեն պարոն Գիրո Մանոյան։ Հարցազրույցը վարեց անցս Նորա Սևակյան։Գիրագի 26 հոկտեմբեր 2014-ի երեկոյան
Միրամար Գարդենզի շքեղ ընդունասրահի ներս ներգայությամբ ավելի քան 250 հայորդիներու, խորհրդարանի անդամներու եւ գարավարական զանազան կրասենյակներու ներգայացուցիչներու դեղի ունեցավ Ավստրալիո հայտադի հանցնախումբի հովանավորած բահանչադիրական շաբթվա եզրափակիչ հանդիսություն։ Ladies and gentlemen, tonight is a night like no other. A night where we will have the privilege to hear from our international guest, Giro Manoyan. A night which will be filled with surprises, entertainment, good food, and even better company. Ձեռնարկի ընթացքին հաջորդաբար խոսքարին հայտադի հանցնախումբի հարաբերական բաժնի պատասխանատուներ Հայկ Կայսերյան եւ Ստիվեն Աբուլակյան, որոնք ներկաներուն զեկուցեցին հարաբերական քետնի վրա հանցնախումբին դարած լայնածավալ աշխատանքներու մասին. I'm sure most of you, especially if you follow ANC or if you just watch the news, you would have seen Jeffrey Robertson was in town. So ANC was involved. So the ANC got wind of Jeffrey Robertson visiting Australia a few weeks ago, so very, very recently, that he was going to be in Australia this week, or the most current week, which happened by chance to coincide with ANC's advocacy week. It's just such a strong testament to how important and how vital it is to have an ANC office, and exactly the reason why we are here tonight to talk about that, celebrate that, and just to thank everyone in the room for that support that you do give us. So thank you very much, and there's a quick video on everything I just spoke about. Ladies and gentlemen, welcome to the National Press Club and to today's National Australia Bank Address. Our speaker today needs little introduction. He's an eminent jurist, an intellectual, a historian, an author of numerous books and articles. He's here today to talk about a dark moment in history, the Armenian Genocide, and it's a story that's 100 years old and yet still has resonance today and indeed has a very contemporary element to it, which I'm sure we'll hear about. So without further ado, I'd like you to welcome Jeffrey Robertson. I want to start with August the 22nd, 1939, in Salzburg, where Adolf Hitler had a villa, and he summoned his generals, who were all on the borders of Poland about to invade, and he made, even by his standards, a shocking and brutal speech, telling them not
to be concerned about killing local women and children in Poland when they were invading. Many of them, half of them, were Jews. There would be no retribution, he said, because, and I quote, after all, who now remembers the annihilation of the Armenians? I believe they have a special claim on our memory and on our thinking about how to avoid such atrocities now and in the future. Because they have never been requited, they have never, the crime, despite the promises of the Allies, Britain, France, and Russia, in 1915 called this a crime against humanity and promised that the perpetrators would be punished. Those promises went for nothing. There is today a raging international debate about whether the massacres and deportations amount to genocide in law. Turkey denies it and insists that all the Armenian deaths, they admit there were at least 600, they say there are only 600,000. Can you imagine, only 600,000? What sort of perverted logic says that only 600,000? They say there were 1.1 million Armenians. The church records show there were 2.1 million. But 600,000 out of 1.1 million, that's more than half the race. So even on Turkey's own admission. But most democracies in Europe have recognized the genocide, and some have made it a crime to deny it. The debate has touched Australia when the Speaker of the Turkish Parliament heard that New South Wales Parliament had recognized the genocide. He issued a threat that no New South Wales politician would be allowed to attend the ceremony at Gallipoli next April. Well, maybe it was this fear that caused Julie Bishop in June to write to a group of Australian Turks, I quote, "We," that is the federal government, "do not recognize these events as genocide." That's what she said. And she went on, "The approach of the Australian government has been not to become involved in this sensitive debate." Well, the surest fire way of becoming involved is to declare that the Australian government does not recognize these events as genocide. That is what the debate is all about. Within living memory, murderous race hatred has been inflicted on the Hindus and Bengalis in Bangladesh, on the Tutsis in Rwanda, the Muslims of Bosnia Herzegovina, the Tamils of Sri Lanka, the Chechens in Russia, the Mayans in Guatemala, the Chinese in Indonesia, the Darfurians in Sudan, and other victim groups. The list is long, and it will lengthen, unless the world now remembers the Armenians and rejects the claim that their killing was no more than military, cruel necessity. We welcome Geoffrey today to launch his new book, An Inconvenient Genocide, Who Now Remembers the Armenians? This is an issue that's very close to my heart. I've spoken in Parliament several times over the past few years. It is that while we will, Prime Minister and others, will be attending the centenary service at Gallipoli on the 25th of April next year, that some representative of the Australian Parliament should be officially at Yerevan on the 24th when the Armenian genocide is commemorated in Armenia. I think that would be fitting.
let's take a few seconds to go through what we just saw before with the Jeffrey Robertson clip. The National Press Club. The National Press Club is one of the most prestigious venues in Australia to speak at, because it is what it says it is. It is the press club of our national capital. It is where every Australian journalist who is wanting to be called a noted Australian journalist is a member of. They attend to hear the Prime Minister speak. They attend to hear the Treasurer speak just before he hands down the budget. They attend to hear some of the most noted scholars and guests speak year in, year out, week in, week out. And it's usually done over dinner and with the sponsors. There are business leaders there, like, for example, on the evening that, on the lunchtime that Jeffrey Robertson spoke, there was the CEO of the National Australia Bank, amongst other corporate leaders that we've seen. In that venue, the ANC of Australia managed to have the latest and most significant book on the Armenian Genocide published and launched. It managed to have it launched before the entire Australian media. It educated everybody in the room. There was a question and answer session where no journalist was able to argue with the very cocky and intelligent Jeffrey Robertson on the historical reality or the legal reality of the Armenian Genocide, but basically asking him why the Australian government hasn't actually stepped up and recognised it themselves. This was a phenomenal opportunity for our community and one that was taken full advantage of by the Armenian National Committee, particularly our office and our staff. So just one more round of applause for Vache and the team who made that happen. What happened 100 years ago is still relevant today, and we don't want it to be repeated again. That's why we pursue the issue. We don't want to repeat. Recognising the genocide is a priority, there's no doubt about it. We have been supporting ANC, and I myself am very passionate towards this cause. And I just feel that we, as a whole Armenian community, and having a cultural background of an Armenian, have a responsibility to our ancestors. Հանդիսության ընթացքին խոսքարավ New South Wales նահանգի խորհրդարանի մեջ ցեղասպանության փանացեվի ռահվիրա բարոն Ֆրեդ Նայլ, որ բարձր կնահատեց ավստրալիո հայտադի հանձնախումբի աշխատանքները և խոստացավ իր խղճի ցանին հետևելով շարունակել ցեղասպանության բանջարդիրական աշխատանքներուն իր զորակցությունն ու օժանդակությունը չխնայել։ Before I said it, he did ask me to meet him. He said, I'm coming to Parliament House, I want to discuss this with you. And so I sent the reply, and then I had another note back from him saying, I don't wish to speak to you now. too busy. But he did turn up in Parliament House, sitting in the gallery, the President's gallery. And I don't normally do this, I just felt a bit bold, so I walked straight up to him. And I said, you asked to have an appointment with me, and said you couldn't come to the Parliament House, and here you are, sitting here. I'm available, would you like to see me after this session finishes? I don't wish to speak to you. Thank you very much. Խոսքարավ նաև խորհրդարանի անդամ Ջոնաթան Օդեյ, որ իր բادرասագամությունը հայտնեց կարելի եղած չափով օժանդակել հայտադի հանձնախումբին իրականացնելու անոր նախադեսած բոլոր ծրագիրները. That delegation, combined with the exposure that the ANC and the education that the ANC has imparted to us, has strengthened our resolve to stand up for the truth. We've heard tonight that it is sometimes an inconvenient truth, but it is an undeniable truth that genocide occurred. And when we look next year to 100 years, I can promise you that the New South Wales Parliament, those people here, will mark that in an appropriate way, and as indeed it deserves to be. Can I say that Michael Rogers, who was mentioned before, has written an article, his father taught me many years ago, and Gladys has a teacher here as well, I know, from her Sunday school, I think it was. Saturday school. And I can tell you that the education that I received, and I know Gladys received, as reflected by her performance in Parliament, a proud daughter of Armenia, can I say that
We were taught and we stand up for principle over politics. And that, I think you see from all the parliamentarians here, and that's a commitment that I give, and I know that I speak confidently on behalf of all my colleagues, that we will continue to put the principle, the truth, ahead of the politics. And I hope our federal politics. Հայդակի պաշտոնական բաժնի ընթացքին Փեմ հրավիրվեցավ Ավստրալիո հայտադի հանձնախումբի կորձաթի դնորեն ընկեր Վաչե Կարամանյան։ Ընկերը ամփոփ կետերու մեջ ներկայացուց ցեղասպանության 100-ամյա գիսեմին հայտադի հանձնախումբին դարձ աշխատանքները։ Անիր խորին շնորհակալությունը հայտնեց բոլոր ներկաներուն, որոնք և փարոյական, և նյութական պետք եղած բոլոր օժանդակությունն ու զորակցությունը ցուցաբերեցին հանուն հայտադի հանձնախումբի աշխատանքներու հաջողության։ Armenians around the world woke to the horrifying news that ISIS militants had attacked the town of Kesab. Situated directly on the Syria-Turkey border, a town which had been a center for the Armenian people ever since the genocide of 1915. The international press reported on Turkey's active role in allowing ISIS militants to cross from Turkey into Syria, despite assurances from Turkey that it had full control over its border. The Armenian diaspora joined in the condemnation of Turkey's direct involvement in these attacks. The Armenian community here in Sydney rallied peacefully in front of the Turkish consulate, where surprisingly, we were greeted by chants, and I quote, "The Armenian genocide is a lie." Once again, Turkey attempting to deflect international condemnation. The condemnation against Azerbaijan was swift, loud, and clear, including by the Parliament of New South Wales, which adopted a motion introduced by the Honourable Reverend Fred Nile, MLC, condemning Azerbaijan's aggression. Thank you to Reverend Nile and to the entire Parliament of New South Wales, many members who have joined us here this evening, for their ongoing moral stance in support for the right to self-determination for the people of the Republic of Nagorno-Karabakh. Gadarajek an anmenij vor hasseneng u baykaring mev havakagan aski shahirum yev havakagan yerbov meng pidi hastaharen. Բիդի հաղթահարենք, որովհետև ճշմարտությունը մեր գողքին է, բիդի հաղթահարենք, որովհետև թուք սիրելի հայ ժողովուրդ, պատրաստ եք թիմակրավելու այդ բոլոր ճշմարտությունները։ Եվ այսօր ուզեմ գենաց մխմել մեզ հայ ժողովուրդին, եւ պիտի խնդրեմ, որ ձեր բաժակները բարձրացնեք եւ խմենք մեր հայ ազգի գենացը, որ թեև բոլոր մեր հարյուրավոր տարիներու պատմության ընթացքին տեսած են ամենամութ և դխուր օրերը, այսօր ապափաստ մեզի, որ գրնանք թիմակրավել այդ բոլորը և հպարտությամբ կանգնիլ թեկուզ հերավոր այս ափերուն վրա և հպարտանանք, որ մենք այսօր հայ ենք և ինչպես մեծ Փանաստեղծը սաղ կանգ պիտի լինենք ու թեր շամանան։ Շնորհակալություն։ Հանդիսավար օրիորդ Գարինե Թորոսյան Փեմ հրավիրեց օրվապանախոս հայ հեղափոխական տաշնակցության բիրոյի հայ տադի և քաղաքական հարցերու գրասենյակի դնորեն ընկեր Գիրո Մանոյան։ Ընկեր Մանոյան իր խոսքին մեջ ասավ. Լսել Ավստրալիո հայ տադի հանձնախումբի աշխատանքներու մասին դարբեր բան է և ուղղակի տեսնել այդ աշխատանքը դարբեր բան է։ Իսկապես հիացմունքով գտիդեմ մայր հայրենիքեն հազարավոր մղոններ հերու երդասարդ ուժերով զինված այս երդասարդ քաղուտի հայաբահբանման առումով դարած աշխատանքները ընդհանրապես և հայ տադի առումով դարված աշխատանքները հատկապես։ Անդրադառնալով ցեղասպանության 100-ամյակին ընկեր Մանոյան ասավ. Հայրամյագը մեր աշխատանքի վերջին հանգրվանը չէ, այլ մեկնագետը պիտի լա, ուր պիտի դոքորվի հայ ժողովրդի գամքը և գենսունակության պիտի շարունակե բանչադերական սուրբ աշխատանքը։ Հայաբաղական դաշնակցության հայտատի հանձնախումբերու համագարկը ավելի քան 30 երկիներու տարածքին անփոխարինելի թեր կկատարի Հայաստանի և հայության շահերուն և իրավունքներուն հայտատի պաշտպանության ուղղությամբ։ Եվ այս իրականությունը գտնունին բոլորը։ Պատահականություն չէ,
որ երբ Երևանի մեջ դիտումարվի իրազեկման հայկական գազմագերություններու հավաք, այդտեղ մասնակիցներու մեծամասնությունը հայտարարի հանձնախումբերու ներկայացուցիչներն են։ Օրինակ հայտարարի հանձնախումբերու հաջողություններուն գրավականներ են նաև զիրալ լրացնող, ամբողջացնող, մեգուն կատարած աշխատանքին ազդեցությունը բազմապատկող գործելավորում։ Այսպիսի աշխատանք են անցնող օրերում այստեղ Ավստրալիայում մեջ միջազգային իրավունքի աշխարհահռչակ իրավագետ պաստապան Ջեֆրի Ռոբերտսոնի կիրքի բարական, որում մասին բավական խոսվեց։ Կիրքը պատրաստված էր հայտադի անգլիո անձնախումբի պատվերով և հրապարակվեցավ 4 երկիներու մեջ, առիթ տալով այդ երկիներու անձնախումբերուն օգտվել այդ կիրքի ստեղծած կարոշչական հնարավորությունները։ None of us can do everything, but each of us should do something. And the great place to start is by supporting the Armenian National Committee of Australia, right here, right now. This is very simply the devotion we owe to our past, the determination we owe to our future, and the sacred debt we owe to ourselves. With your enduring faith and continued support, we can fight on all the fronts of the Armenian cause. On our shared priorities and for all the core issues close to our hearts, progress is only possible with your continued faith and renewed support. So please know that your donation, large or small, each according to their ability, will make a real and lasting difference. Thank you. Ladies and gentlemen, it gives me great pleasure to announce the 2014 the Armenian National Committee Friend of the Year Award, the Deputy Leader, the Minister for Transport, and the Minister for Armenian, the Honourable Այս տարի Ավստրալիայի հայտարարի հանձնախումբի դարվա բարեկամ բարգեւադրումին արժանացավ Նյու Սաութ Ուելս նահանգի փոխադրամիջոցներու նախարար եւ խորհրդարանի անդամ Հայասկի Օրիոտ Գլադիս Բերեջիկլյան։ Նախարար Բերեջիկլյան խոնարհաբար ընդունեցին բարգեւադրումը եւ հուզումնախարն ու մանավանդ հայերեն լեզվով արդասանված իր բարերով անիր խորին շնորհակալությունը հայտնեց հայտարարի հանձնախումբին եւ անոր աշխատանքներուն մաղթեց բազում հաջողություն։ Անիր խոսքի մեջ նշեց, թե վստահաբար այսօրվան ժրաչան ու հայրենասեր ասկային երդասարդներեն մին, աբակային իր փոխանորդը պիտի ելար ավստրալիո քաղաքական տաշտին վրա։ I firstly would like to thank you for bestowing me this wonderful honor, although I don't feel I deserve it, because and I say why, because as a descendant of survivors of the Armenian genocide, it is my responsibility and obligation not only to do what I can, but also to make all of us collectively feel proud of where we've come from. We are first and foremost Australians, but each and every one of us in this room is enormously, immensely proud of our Armenian cultural heritage, and that's something, obviously, we will continue to support and pursue. But today, I would like to dedicate this award to all of my parliamentary colleagues who are here tonight, because as I said, it is my responsibility and obligation to support everything the ANC does, and I'm a product of the ANC. My first and foremost political activity was as a new board member or as an activist for the Armenian National Committee of Australia. But I want to dedicate this award to all of my parliamentary colleagues who are here, because they pursue issues on behalf of our community, not because they have Armenian blood, but because of the justice of the cause. And so I want to dedicate this to all of my friends here. Հարկելի հայտարարի հանձնախումբ, սիրելի հայրենիքներ, իսկ այս մեծ ազատություն եւ աստղադի մաս Պատիվորին ձին ծայր ձեքին ձի այս կշեր, կայց իսկ այս աժանի չեմ սկայ, որով կդեղին բարգրանություն ուսե հագան հարցրով, ոչ մի են ապրիլ, պայց անշուշ տարած է, մինչև որ վեր բայքարը իր իտեղադին հասնի, ուրեմն շատ շնորհակալ եմ այս շատ թվեցի նվերով, որ ծայրած է, իսկ այս ուզեմ ասի նվերելի ձեզ բոլորին, որպեսի միշտ պայքարին, միշտ հպարտստանք էր Հայաստով, բայց անշուշտ միշտ քաշալել ենք հայտարարի մասնակցության աշխատանքը, որովհետև առանց աշխատանքին
մեր նպատակին դիճիկանին հասնելու են։ Ուզեմ շատ շնորհակալություն հայտնել հայկական սահմանին։ Իսկապես չէի սպասել, որովհետև իմ բարբերականությունը սե եւ ուզեմ ցեզի քաշտես դասնել, որ իմ անունս լսեք, ուզեմ հավանս կար, որ հայմը գրնա ոչ միայն իմ աշտոնս կարալան են որ, բայց քաշտի ցեզ, որ ինչպես տեսակ այս բնումերայս գիշեր, շատնը հայեր, շատնը անցեր, որ հայկական սահմանում մեջ աշխատած են, aber kein in der Sache in Kalabazeta. Հարտաշնամին խամ վեր դասմեց զորքերով էր գիրմատան ուզում էին ճնջել քանդել արևմտյան Հայաստան Հայը կամքից շատ ուժեղ էր երդվեց որ չի գածնկի թե հարկ եղավ թշնամուդ եմ դուրս կգա առանց զենքի Հայը կամքից շատ ուժեղ էր, երդվեց որ չի գացնկի, թե հարկ եղավ թշնամուդ եմ, դուրս կգա առանց զենքի, ծովի սով է Հայաստանը, թուրքը դարձուց ավերակ, բայց կարող ենք այն ետ բերել, երբ ազգովի միանակ, ծովի սով է Հայաստանը, թուրքը դարձուց ավերակ, բայց կարող ենք այն ետ բերել, երբ ազգովի միանակ. Հայաստանան ծայրացիր էր, ուներ վանքերը ծով կետեր, Հայի տեսացնան հերքերի, գոտորաց ու ավեր էր, թուրքը դահիչ կյանքեր խալեց, մարդկայինը միլիոն ու կես, բայց իմ ազգը անկոտրուն է, անհաղթ մասի սարի պես, թուրտահիչը կյանքեր խալեց, մարդկայինը միլիոն ու կես, բայց իմ ազգը անկոտրուն է, անհաղթ մասի սարի պես, ծովի սով էր Հայաստանը, թուրքը դարձուց ավերակ, բայց կարող ենք այն ետ բերել, երբ ազգովի միանակ, ծովի սով է Հայաստանը, թուրքը դարձուց ավերակ, բայց կարող ենք այն ետ բերել, երբ ազգովի միանակ. Մուշուս ասունը վարսնու անին, ամեն հայի երազն է, ով որ
Հավատացելոց Քրիստոս Աստվածներ, Պահյա Պապանյա զազ հսայոց, երևելի և աներևութ շնամյած։ Welcome to the news in English, Australia. Leading human rights lawyer Geoffrey Robertson QC has appeared on the ABC's Late Line program and Sky News Australia to discuss his latest publication on the Armenian Genocide. Robertson, who came to Australia to promote his latest publication, An Inconvenient Genocide, Who Now Remembers the Armenians, which was launched on Tuesday the 21st of October. In an extensive interview, Robertson cleared up any confusion that the Armenian Genocide was in fact a genocide, and also called on Australia to fix its denialist position on the matter. Yerevan. US Ambassador to Armenia, John Heffen, said he hopes that after Armenia joins the Eurasian Economic Union, the EU, it will display the political will to continue its cooperation with the West. When asked if Armenia chose the right path, the ambassador replied, "Every country makes decisions for themselves. It's not me that has to judge Armenia's decision." Armenia formally joined the EU of Russia, Belarus and Kazakhstan on the 10th of October. Armenia is expected to become a full-fledged member of the EU starting on January the 1st, 2015. Yerevan. Director of Armenia's National Archive, Amatuni Virapyan, said that there was enough necessary documents on the Armenian genocide in the archive to initiate an international court trial against Turkey. Ahead of the Armenian genocide centennial, the National Archive is going to publish collections on Armenia's material and cultural losses over the genocide years. In 2015, the archive will also publish a collection of documentary materials on the property owned by the Armenian Church, including Western Armenian churches. Tehran. Armenia's Prime Minister Hovik Abrahamyan had a meeting with Iranian President Hassan Rouhani in Tehran, where he presented Armenian President Serzh Sarkisyan's invitation to President Rouhani to join him in commemorating the centennial of the Armenian Genocide in Yerevan in April 2015. President Rouhani noted in turn that the Armenian Prime Minister's visit would contribute to further deepening the friendly relations in different spheres. He said, "Iran is willing to support the initiatives of the Armenian side and the implementation of joint programs." From Armenia TV, Caroline Giroyan. Անի մամային խոհանոցը հայդակրի գլխավոր հովանավորներն են Տեր և Դիգին Անտրանիկ և Անի Փանոյաններ։ Բարի եկածեք սիրելի հանդիսավեսներ, Գրգին Անտրանցես եմ այսօր։ Այսօր պիտի պատրաստենք մսացավար, which is well known as Kofte, միջին արևելքի մեջ շատ համեր մեզեմն է, խաղացություններն են մանր բուրբուր, կլվանք, Շատ կուտուչ է, այդ չիտ, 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 այդ չ
ճզմել են վեջ, սոխը, բերը, աղը, սարչուրով, արեցնել, ինսը, եվ գրգին շաղել, չկտեն լավ գլավոր սարչուրով շաղենք, որով հետև վերջավես հումիս է, կրցած միշտ բար թեմպիչրի մեջ բահի։ Շատ համով մեզ է, ովին շատ լավ գերթահետը, հավակութներուն ամենեն առաջ չիքրտեն գշաղեն, սեղանը գծնեն։ Երկու դեսակ կրմանք հրանցնել չիքրտեն, եթե շատ առակ է, եվ ծիկայով ուտվի կրնակ, բնագիտես, չէ դովրանի ուղ կանցնենք, ծիկայով, ալիվոր, կրնակ, մեկ-մեկ. Ումանք ազատքերը մարդանոսը մեջի գխարնեն, բայց այսպես այս ձևով արնելու ադեն արդեն ազատքերը հետը գուկա։ Չկրտեն ազատքերը շատ կսիր է, ես այլ չկրտեն շատ կսիր է, հրամեցեք միասին ճաշին։ Վերջ կդավ երջի կետտային շաղելը, ինչպես որսի երկու դեսակ հրամցնելու ծևերը գամ, մեկ մասը գդապակցնեք բնագին մեջը, որ վրամց թայուկ գրնակավեցնել, շատ համով գրվավ, այսպես աստակտիկներում մեջը հիմա ստայուկ գրիցնել։ Կրլակ վրան, եթե ավելի բեր ուզեք, եթե այսպես, եթե շատ ուզում սիրեք, համեցեք, հարի ակորժա։ Անի մամային խոհանոցը հայդակրի գլխավոր հովանավորներն են, դեր և դիգին անտրանիկ և Անի Պանոյաններ։ Ամբողջ զգա դարերից եկած շունչը
Armenia Media ընկերակցության անունով գուզենք շնորհակալություն հայտնել մեր բոլոր երաշխավորներուն։